Եվ շատ ավելի աչալուրջ։ Մենք պետք է բոլոր պատմության մեր անցած ժամանակների դասեր քաղենք, վիրին աստիճանի, հենց հայ, ես չեմ ասելու մնացածների մասին, ամեն մեկը ունի իր ազգային շահը։ Պետք է ասեմ, որ Հայաստանի համար սա կարող է լինել բախտորոշ ժամանակաշրջան, հայերի և Հայաստանի։ Դա շատ-շատ առումներով և այն դիմադրության, որը ունեն խոշոր պետությունները, մեկի հետ մեկ շարբարի կրացիական հարաբերություն ունենք մյուսի հետ, այդպես է չի կայանում մեր երկխոսությունը, երկուսն է դեմ են այդպիսի գործընթացներին և հասկանալի ինչու երկու պետությունների մեջի շատ մեծ թվով կրկնում եմ տասնյակ միլիոնավոր քրդեր կան և հասկանալի է, որ անհանգստանում են, որ կարող է պատահի գնա հիմա էլ այդ ռեակցիան, ինչպես ասում են, շղթայական, և դառնա ավելի ուրիշ պետություն, ոչ միայն Քրդստանում, այդ Քրդստանը Իրաքում, այլ ավելի մեծ շրջանակներ, և դա կարող է անդրադառնա սուվերենության, ինչպես Իրանի, այնպես էլ Թուրքիայի անվանումները տակ, և այս առումով մենք փաստորեն հայտնվում ենք մի բոլորովի նոր իրավիճակում, չգիտեմ արդյոք մեր պետական մարմինները այդ նոր իրավիճակ, կտրուկ նոր իրավիճակը, ես ձեզ եմ համաձայնում, արդյոք վերլուծում են, արդյոք աշխատում են, արդյոք դրական կապեր են հաստատում բոլորի հետ, որովհետև միայն բարեկրացիական հարաբերություններն են, որ կարող են ծառայել հայերի նպատակին, հայերի նպատակը միշտ եղել ու ունենում է խաղաղությունը։ Ես օգտվեմ այս պահից ասել, որ ես եղել եմ Հարավային Կորեայում, այդ Եվրոպ կոնֆերանսում, և իմ սրտի մոտ էլ հենց այդ բանը, հայերը ունեցել են հաջողություններ միայն ու միայն խաղաղ ժամանակներում։ Ամենածանը վիճակ, ասենք թե վիճակներում Թուրքիայի, Օսմանյան կայսրությունում լինի դա պարսկական և այլ, այն տարիներին, որ եղել են խաղաղ տարիներ, հայերը ունեցել են մեծ հաջողություններ, մենք մնացել ենք այդ հատվածական խաղաղ տասնյակ տարիների շնորհի։ Շատերը մենք ուրիշ բաներ ասում ենք, դրա մասին չենք ասում։ Մեզ պետք է խաղաղություն, ունենք մենք վեջ, չունենք մենք վեջ, մենք պետք է բոլոր վեջերը ձգտենք, լուծենք խաղաղ ճանապարհով։ Դա է մեր տարբերությունը, մասնավորապես Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը ուզում է լուծել, ոչ խաղաղ ճանապարհով։ Ասում են, եթե խաղաղ չի ստացվում, ապա մենք չունենք այդ մոտեցումը, մենք պնդում ենք բոլոր կրկնում ենք վիճակները, վեջերը, կոնֆլիկտները հնարավոր է լուծել առանց զենքի կիրառում։